ինչով էր ամենաշատը հպարտանում Նիկոլ Փաշինյանը, հա, որ առաջին անգամ հայ ժողովուրդը դրսևորեց իր բոլոր, չգիտեմ, ազատ կամքի, ազատ խոսքի, իշխանություն ընտրելու բոլոր գործառույթները իրականացրեց ու վերջապես մենք ինքնիշխան ենք, հա, 100 անգամ երեկ էլ արձագանքելով Սերժ Սարգսյանի ու Ռոբերտ Քոչարյանի հարցազրույցներին մարդը գրել է, ես որ ասում էի Արցախը թոկ ա մեր վզին, տեսաք որ թոկը կարճացնելու մեթոդներ, էս կողմ, էն կողմ։ Եթե քեզ նշանակել ա փաստացի, քո ամենաբարձր կոնտակտը եղել ա Սվետալսկին, դա խայտառակություն ա, դա ասենց ակնհայտ խայտառակություն ա։ Դու ո՞նց կարաս այդ դա սարքես, այդ ժողովրդավարությունը, ինքնիշխանությունը դրոշակ։ Ինձ մի հատ այդ կբացատրես։ Դա սա ինչ անբարոյականություն ա, որ այդքան կախյալ, որ փաստացի նշանակված էլի, ասենք, չգիտեմ, այս պարագայում աշխատանքի ընդունվել էլ չի, էլի, բուկվալը նշանակվել ա։ Մարդը տենց բան ա, ժողովրդավարության դրոշակ ա ծածանում։